Առաջարկը արդեն հնչեցրել ենք բարի երեկո, առաջարկը արդեն հնչել է։ Մենք առաջարկում ենք ուղիղ եթեր, մենք առաջարկել ենք ուղիղ եթերում հարցազրույց։ Կուզեի իհարկե լսեին առաջարկը, բայց այսպես կհնչեցնեմ։ Հարցազրույցին դեմ են արդեն հայտարարվեց։ Հետո արդեն հարցերին պատասխան։ Չէ, ավարտեմ առաջարկը։ Առաջարկը հարցազրույցն է ուղիղ եթերում։ Եթե կա ուղերձ անելու ցանկություն, մենք կարող ենք հնարավորություն տալ նաև այդ ընթացքում ուղերձով հանդես գալու։ Սա մեր առաջարկն է եւ սպասում ենք արձագանքին, կարծում եմ բավականին կարուցողական է։ Եվ նաև հիշեցնեմ, որ այս պահին 23:21 րոպե եւ հանրային հեռուստաընկերությունում այս պահին աշխատակիցներ չպետք է լինեն, բայց մենք սպասել ենք եւ կուզենամ արձագանքը լսել։ Սրբազանն ասաց, որ պրոպագանդիստի հմեկի պրոպագանդիստի հետ չին ցանկանում հնարավորապես հարցազրույցի ձևաչափով որևէ ուղերձ ցղել, առանձին միայն ուղերձի հնարավորություն տրվելու է, թե չէ։ Ես կխնդրեի, որպեսզի առանց վիրավորանքների, որովհետև իհարկե փոխանցեցիք, բայց կխնդրեի առանց վիրավորանքների, որովհետև դա սխալ է։ Սա հանրային հեռուստաընկերությունն է, որը գնում է Սևլիջ, եւ հետո մարդկանց ասում է Զինուժն է, հետո գնում է Եղցուլուր եք տալիս, հա բանով։ Ես չեմ ցանկանում արձագանքեմ կներեք, եկեք խնդրում եմ, ես չեմ հեռանալու, եկեք հարցին պատասխանեմ, ելի հարցերը տվեք, բոլոր հարցերին կպատասխանեմ։ Սա հանրային հեռուստաընկերությունն է, 68 տարեկան կառույց, որը ինստիտուցիոնալ է եւ մեր երկրի պատմության մի մասն է, եւ ես խնդրում եմ, որպեսզի հանրային հեռուստաընկերությունը վերաբերվեն հարգանքով, եւ նաեւ արձագանքելով այն հայտարարություններին, որ հանրային հեռուստաընկերությունը հյուր չի հրավիրում, խնդրեմ պարոն Դանիելյանը այստեղ է։ Պարոն Դանիելյանը ընդամենը մեկ շաբաթ առաջ հանրային հեռուստաընկերությունում հյուր էր, եւ կարծում եմ որևէ խնդիր չի եղել, պարոն Դանիելյան, որ դուք հյուր եք եղել այստեղ, եւ ես կարծում եմ, որ մենք այս ընթացքում բազմիցս հրավիրել ենք տարբեր ներկայացուցիչների, եւ մենք այսօր էլ պատրաստ ենք, անգամ այս ժամին պատրաստ ենք հյուրընկալել ուղիղ եթերում։ Պարոն օֆիսակ, անգամ այս ժամին ներողություն, խնդիր դետալներ ու հիմա եթե կարող ենք որևէ դետալներ ծրուցել, փորձեն իրականացնել։ Խնդրեմ, եթե հարցերը ավարտվեցին, զրուցենք դետալներ։ Սրբազանն ասաց, որ հանրայինը Հովանես Պարոն Մովսիսյան, Սրբազանն ասաց, Պարոն Մովսիսյան, ձեզ համար սպասելի էր ոստիկանական այս չափ մեծատիպ ուժերի ներկայությունը այստեղ տարբեր ստորաբաժանումների, այն դեպքում երբ 2018 թվականին դուք ինքներդ էլ հիշում եք հավանաբար, քանի որ լուսաբանում եք, որ ռադիոտուն կարողացան մուտք գործել դուրը կոտրելով, այդ թվում Փաշինյանի գլխավորությամբ։ Իհարկե, քանի որ նախապես հայտարարվեց, որ այստեղ է գալիս երթը եւ հանրային հեռուստաընկերությունը հատուկ պահպանվող օբյեկտ է, այն մեր լիազորությունների ներքո չէ, ուժայինները օրենքով պարտավորություններ ունեն, որոնք կատարում են, ինչի համար շնորհակալ ենք իրենց։ Հիմա հանրային չեն կարող, չէ, ոտքով կոտրելով դուրը մտնեն, պարոն Մոսկ։ Կարիք չկա, պրոքսիմե ջան, քանի որ ես եկել եմ դուրս որպես հանրային հեռուստաընկերության տնօրեն եւ հրավիրում եմ անձամբ ուղեկցելու ուղիղ եթեր։ Սրբազանը հայտարարեց, որ հանրայինը վաղուց արդեն հանրային չէ, ստի եւ կեղծիքի որ չէ, սուտ եւ ապատեղեկատվություն եք տարածում, ինչ կասեք սրանց հետ կապված։ Նորից կրկնեմ, իհարկե դուք մեջբերում եք, բայց ցավալի է, որ նման վիրավորանքներին հնչում հանրային հեռուստաընկերության հասցեին։ Ես հենց այստեղ եմ գտնվում ապացուցելու, որ մենք բաց ենք, մեր դռները բաց են, եւ մենք այս պահին էլ, այս ժամին էլ անգամ, դուք բոլոր գիտեք, որ այս ժամը աշխատանքային ժամ չէ, մենք պատրաստ ենք հյուրընկալելու ուղի եթերում։ Սրանից ավելին, չգիտեմ, ինչ դուք լուրերի 24 ժամի ալիք չեք բացել։ Նարեկ ջան, 24 ժամի ալիքը դա չի նշանակում, որ մենք գիշերը ժամը 11:21 պետք է այստեղ լինենք եւ ուղիղ եթեր ապահովենք։ Կարծում եմ բոլորս լրատվամիջոցներում ենք աշխատում եւ աշխատել ենք եւ տեղյակ ենք ինչպես են աշխատում։ Դա տեխնիկական հարցերը մի կողմ, բան Մովսիսյան, դες է դուք ասում եք, ներողություն թույլ տվեք հարցից վերջացնել։ Բան Մովսիսյան, բան Բեկարյան, լրագրողները, եթե թույլ տան, ես կարող եմ մտնել։ Պարոն Սիսյան, ներողություն, որ ավարտեք, ասեք, որ ձեր ասուլիսը ավարտվել է։ Սա ասուլիս չէ, սա ասուլիս չէ, ես մոտեցել եի ձեզ։ Ես կլինի վերջում պատասխանը, որպեսզի գործընկերները չկարծեն, թե խոսապում է փակում կա, պարոն Սիսյան, սա ասեք, գոնե ժամային սահմանափակում կա եթերի։ Պատասխան։
Ներեգություն, մենք խոսել ենք ուղղակի եթերում, թե ուղղակի եթերից։ Չէ, հիմա մենք խոսում ենք բարձրավարով պայմանները։ Եկեք, ընտրանքը սայն է, որպեսի մենք ուղղակի եթերում խոսենք, քանի որ հետո կարող են տալ ուրեմն դուք հնչեցրեցիք առաջը, այո, պատրաստ եք հյուրընկալել հարցազրույցի ձևաչափում, որի ներքո հնարավորություն կտանք նաև ուրեմն առաջի հարցը, ինչքանով է դա սկզբունքային, որ դա անպայման պետք լինի հարցազրույցային ձևաչափի մեջ։ Միանսախնդրում եմ, ասեք հասկանանք, նոր ասենք առաջ։ Շատ լավ, պարոն Բեկերյան, քանի որ դուք ինքներդ նաև եթերի հետ կապ ունեցող մարդ եք, տեղի եկեք, որ կան եթերային ֆորմատներ։ Նաև ներողություն ավարտեմ Պամբեկյան, կան եթերային ֆորմատներ, իհարկե շնորհակալ եմ, որ շեշտեցիք, որ այս ժամը եթերային ժամ չէ, բայց ես հատուկ խնդրել եմ գործընկերներին մնան այստեղ, որպեսզի մենք կարողանանք այս եթերը կազմակերպել, քանի որպես այդպիսին ուղերձի ֆորմատ չկա, մենք առաջարկում ենք հարցազրույցի ֆորմատում հանդես գալ այդ ուղերձով, սրանից ավելի լավ առաջարկ ես չեմ պատկերացնում, քանի որ մենք տալիս ենք հնարավորությունը։ Հասկացած եմ, ես նրան նույնս եմ պաշտպանում, ուրեմն հասկանալ, հա, եթե կա հարցազրույցային ֆորմատի համար նախատեսված ժամանակ, շատ լավ է, որ նա նախատեսել է այդ ժամանակը, ուրեմն որ նախնդիրը, որ սկզբազան հայրը չմտնի, իր ուղերձը չանի, ձեր ասած հարցազրույցային ժամկետի մեջ, այսինքն դիմացը անպայման որևէ մեկին նստածնելն է, որը ունենա խանգարելու հնարավորություն, քաղաքական կոնտեքստ մտցնելու հնարավորություն, ո՞րն է նպատակը։ Պամբեկյան, ես ասացի եւ երկրկնում եմ, մենք պատրաստ ենք հարցազրույցի ընթացքում տալ այդ հնարավորությունը, իսկ ինչու ենք ուզում հարցազրույցի ֆորմատ 1, որովհետեւ դա ֆորմատ է հեռուստատեսյան, եւ ուղերձի ֆորմատ չկա, եւ 2, քանի որ վերջապես մենք կարող ենք ունենալ հյուր, ինչը երկար ժամանակ ուզել ենք, դիմել ենք տարբեր հնարավորությունների համար եւ չենք ունեցել հնարավորությունը, հիմա հնարավորությունն է հրաշալի նաեւ, որպեսզի հարցերին պատասխանեն։ Տեսեք, հիմա մենք ուղի ինչ ուղի խնդիրը հարցերին պատասխանեն։ Ուրեմն մենք հիմա ինչպես ներդուք ցանկացած ուղի եթերում ենք, որը շատ լավ է, հա։ Ուրեմն եկեք օգտագործենք միայն այնպիսի արտահայտություններ, որոնք հաստով հնարավոր է ապացուցել։ Դուք հաշվառուներ եթե հարցազրույցի եք հրավիրել երբևէ։ Մենք հրավիրել ենք շարժման բոլոր առաջնորդներին, այս թվում ես եմ կրկնել հարցը, ես շարժման առաջնորդների հետ կապված որոշենամ կհարցնեմ։ Դուք Սրբազանի երբևէ հրավիրել եք ուղիղ եթե հարցազրույցի։ Պամբեկյան, ես էլ հստակ պատասխանում եմ, ուղիղ եթե դա տեխնիկական հարց է, որովհետև մենք հրավիրել ենք հարցազրույցի։ Եթե խնդիրը ուղիղ եթերն է, ներողություն ավարտեմ, ես լսեցի հարցը, եթե խնդիրը ուղիղ եթերն է, կարող է նման պայման դրվել ի սկզբանե, բայց նման պայման չի եղել։ Մենք պարոն Դանիելյան, ես չեմ խոսել, խոսել են խմբագիրները, այդ թվում ներողություն, էլի ավարտեմ, չէ, ավարտեմ խոսքս, եթե զրուցում ենք, եկեք ավարտեմ խոսքս, ես ձեզ համբերատար ժամային խնդիր չունեմ, պատրաստ եմ լսել, ինչպես տեսնում եք ժամային խնդիր չկա, բայց եկեք ես էլ պատասխանեմ հարցերին։ Պարոն Դանիելյան, բազմիցս այդ թվում նաև ձեզ, հանրային հեռուստաընկերությունից զանգահարել են, հրավիրել են հարցերին, շնորհակալ եմ, բայց դա այն բացառիկ դեպքերից է, ինչի համար շնորհակալ եմ ձեզ, որովհետև տեսնում եք, 10 անգամ հոչ եք գալու, բայց դա ենք ասում, հանրայինը ձեզ հնարավորություն չի տալու Սրբազանին հրավիրել, դեր խմբագիրը։ Հարցերը հասկանում եմ, պետք չի մեկ։ Դե որ հասկանում եք, բարձին պատասխանեմ, մենք այդ ժամանակ չունենք, հանգիստ շտապում ենք։ Հա, չէ, եթե ինչ-որտեղ շտապում ենք, ես շտապում եմ։ Ուզում ենք, որ զրույցը արդյունք բերի։ Ես էլ եմ ուզում։ Դե հիմա դրա համար ես դրա համար եմ էստեղ, ավելին հանրային հեռուստաընկերության աշխատակիցները այս ժամին էստեղ են, դրա համար։ Ես ասելու, ուրեմն օգտագործում ենք արտահայտություններ, մենք ուղի եթերում ենք, որոնց տակ կա փաստ։ Այսինքն ես դրա համար ձեզ շատ ուղիղ հարցը նորից եմ կրկնում բոլոր լրագրողների առաջ։ Եղել է Սրբազանին հրավեր ուղիղ եթեր հարցազրույցի, այս հարցում ունենում եմ պատասխան, այո կամ ոչ։ Ինքը չի ունենում պատասխան շարժման առաջնորդներին, ուղիղ ոչ ուղիղ, քանի որ այս արտահայտությունը դուք եք օգտագործել։ Դե դրա համար հիմա ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս, եղել է Սրբազանին հրավեր ուղիղ եթեր հարցազրույցի։ Ուղիղ եթերում հանդայինում հարցազրույցներ շատ քիչ են լինում, մենք հրավիրել ենք հարցազրույցի, այդ թվում նաև իրեն հրավիրել ենք բոլորին, ովքեր որ շարժման առաջնորդներն են, նաև իրեն։ Սրբազանին դուք հենց անձամբ Սրբազանին հրավիրել եք։ Լավ, լավ։ Եվ հիմա էլ այսօրվա մեր հայտարարությամբ մենք պատրաստ ենք հենց հիմա եկել գնալ։ Չէ, այսօրվա հայտարարության մասին չես խոսում։ Դե բայց ինչի մասին։
Եթե հիմա էլ ենք հրավիրում, դուք ասում եք անցյալում հրավիրել եք, ասում ենք հենց հիմա էլ ենք հրավիրում։ Բազմից էս հրավիրել, այո, տեղից եկավ զրույց։ Այո, ուրեմն եկեք դերեմ ասում, արդյունքին միտված է իշնանք։ Ոչ թե հետ գնա, արդյունքին միտված բաներ, որոնք ա, չկա։ Չէ, հիմա եկեք։ Բե ապաուսա։ Քանի որ դուք ասացիք, արդյունքի գնանք, հիմա արդյունքի գնանք։ Կոնստրուկտիվ առաջա։ Քանի որ ես տեսա, որ ուղերձի անհրաժեշտություն կա եւ դա է պատճառը հարցազրույցի չգալու, մենք առաջարկում ենք, որպեսզի գալ հարցազրույցի, որտեղ նաեւ ուղերձանել։ Ուզեք սկզբում թող ուղերձը լինի, հետո հարցերը կտանք, բայց ի՞նչն է խնդիրը հարցերին չպատասխանելու, ես դա չեմ հասկանում։ Ո՞րն է այստեղ սկզբունքային խնդիրը։ Ուրեմն դուք հիմա ինչպես դուք եք նշել, աշխատանքային ժամից ավել մնացել եք, ապրեք շատ։ Ուրեմն ձեր ֆորմատային, այսինքն set կան տելևիզիոնի, բոլորը հասկանում են ֆորմային, չեմ ասում։ Այդ set կան տելևիզիոնի հիմա հարցազրույցի ֆորմատ այս պահին չունի։ Այսինքն հետևաբար, եթե կա պատրաստակամություն մարդուն եթեր դրամադրելու, ինչի՞ է պետք պարտադիր խոթել հարցազրույցային ձևաչափ, իմաստը ո՞րն է դրան։ Այսինքն ապա ձևաչափի խնդիր, որտե՞ղ է այդքան ժամանակ չի։ Շատ լավ, շատ ճիշտ մասնագիտական, քանի որ ներկայացրեցի, նույն մասնագիտականով ներկայացնեմ, քանի որ կան ֆորմատներ։ Եթե ֆորմատ չկա, որպես այդպեսին ուղերձի բան Բեկարյան, դա սահմանված չէ։ Հանրայինի եթերացանցում բան այդ նմանատիպ բան չկա։ Ներերեցուն ավարտեմ պարոն Բեկարյան։ Քանի որ հանրային հեռուստաընկերության եթերացանցը հաստատվում է հեռարձակողի խորհրդի կողմից, այնտեղ չկա նման ֆորմատ, այսինքն նախատեսված չէ, եւ ես չեմ կարող կարգը խախտել, բայց ես կարող եմ փոխել հարցազրույցի ֆորմատում հատված, որտեղ տալ ուղերձի հնարավորություն, ի՞նչն է խնդիրը։ Էլի ինչ որ բան չեղավ դրամապահության բեկումով։ Եթե հանրային հեռարձակողի չէ, եթե հանրային հեռարձակողի կարգով եք շարժվում, հիմա դուք այս պահին սպասանին հարցազրույցի Քանի որ ոչ վիճակ է, մենք շնորհակալություն ենք եթերացանցը։ Շնորհակալություն։ Պարոն Բեկարյան, մենք կարող ենք կարգով եթերացանցում որոշակի տոկոս փոփոխություններ անել ըստ իրավիճակի։ Դա վստահ եմ ինձ լավ դիտեք։ Իսկ կարող եք օրինակ պատշաբը, որ մեր հարցազրույցային ձևաչափը, ինչպես ասեցիք, բացառիկ իրավիճակի հետ կապված, այսօր իրենց ներկայացնում է։ Պարոն Բեկարյան, ես անկեղծ ուզում եմ հասկանալ, ինչն է խնդիրը հարցերի չպատասխանել։ Ես կարող եմ բացատրել եւ ուղիղ եթերում, բայց դրանից վատ կսկսեմ։ Ես վատ չեմ կսկսեմ։ Հաստատ։ Այսինքն, լավ։ Ուրեմն, ՀՄԿ-ի հարցազրույցավարները ոչ լրագրող են, ոչ մեկնաբան։ ՀՄԿ-ը վերահսված ռոպագանդիստական գործիքի, դա ոչ մեկի համար նորություն չի, եւ ձեր ամբողջ նպատակը ռոպագանդիստական գործիք իրանից ներկայացնող որևէ մեկին սրբազան դիմաց ստացնելն է։ Հիմա դա ասվում է հենց սկզբից, շատ պարզա խնդիր է, շատ հասկանալի է խնդիրը։ Հիմա հանրային հեռարձակողը, որպեսզի այդ գործիքը չօգտագործի, այլ տա հնարավորություն մարդուն եթեր մտնելու, դրա համար ասվում է ուղերձ։ Դուք այդ ուղերձը կարա կանվանեք այս ձևով, օրինակ կարա կանվանեք սրբազանի խոսքը Հայաստանի հանրությանը, Հայաստանի քաղաքացին։ Եթե իհարկե որ ավարտեմ կարող եք, եթե ուղերձ բառը ձեզ որևէ կերպ նեղում է, կարակ անգամ անվանեք Սրբազանի հարցազրույցը առանց հարցազրույցավարի։ Անգամ դա կարակ անվանեք, որևէ խնդիր չկա։ Արձագանքներ։ Շատ լավ։ Պարոն Դանիելյանը բազմիցս եղել է հանրայինի հարցազրույցների ֆորմատին։ Այստեղ այլ ներկայացուցիչներ կան ընդդիմության, ովքեր եղել են հանրայինում այդ ֆորմատի հյուր։ Այդ դեպքում ինչու նման խնդիր չի առաջացել եւ հենց հիմա առաջացավ այդ խնդիրը։ Իսկ որտեղից է գերծվել, ոչ չի առաջացել։ Իսկ ինչու են եկել հյուր այդ դեպքում։ Եթե խնդիր կա հյուր գալու հետ, ինչու են եկել։ Երկու խնդիր կա։ Պարոն Դանիելյան, ձեզ եթե չեն թողել խոսել, այդ դեպքում ինչու եք էլի եկել հյուր։ Երկու անգամ եկել չեմ գա։ Չէ, երկու անգամ չեմ եկել։ Չէ, եկեք, դրա համար չեմ ասում։ Նկատի ունեմ, դուք եկեք բազմիցս եկել եւ այստեղ գտնվող շատ մարդիկ եւ ես չեմ հասկանում խնդիրն ի՞նչ է։ Հարցերին չպատասխանել։ Ուրեմն, մենք կարող ենք այսօր այստեղ Պարոն Մեքարյան, բացառիկ է, դրա համար 11-ից կես հանրայինի աշխատակազմը այստեղ է եւ մենք սպասում ենք յուրին եթերում, ուղիղ եթերում այս պահին հանրային հեռուստաընկերությունը, ներողություն, հանրային հեռուստաընկերությունը այս պահին ուղիղ եթերում է տաղավարը եւ մենք սպասում ենք յուրին։ Հաստատած է, հիմա ես ձեզ ասում եմ, մենք կարող ենք ներողություն որոշակին կոմպրոմիսային տարբերակ։ Օրինակ, կոմպրոմիսային տարբերակ ո՞ս եկա, պարոն Բեկարյան, կոմպրոմիսային տարբերակ, ասենք ես օրինակ, ուրեմն հարցազրույցավար չկա, ձեր ուզած ձևաչափնա, ձեր ուզած պավիլոննա, սրբազան հայրը դիմում է սեփական հանրությանը, կարող ենք հենց հիմա այստեղ պայմանավորվել ուղիղ եթերում մոտակա 5 օրվա մեջ 5 ուղիղ եթերի հարցազրույց ձեր հարցազրույցավարով շարժման ներկայացուցիչների կողմից։
որպեսի այս բոլոր հարցերը որ չեն գալիս, չեն ուզում գան եւ այլը անիմաստ զրույց չունի։ Դա ձեր իրավունքն է գալ հանրային հերոստանգետություն։ Ձեր նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր ներկայացում են այս շարժումը։ Դա ձեր իրավունքն է գալ թե ոչ։ Մի քանի հարցազրույց մեզ խոստանալ ու հերցի դիմաց, դա կարծում ճիշտ չէ։ Դա հնարավորություն է։ Կարող եք օգտվել։ Ես հիմա ասում եմ կոնստրուկտիվ տարբերակ, որտեղ որ առաջարկում եմ ձեր ուղերձը, այն ուղերձը պետք է հնչի, լինի հարցազրույցի մեջ, հարցազրույց հաղորդման մեջ, որտեղ կլինի ուղերձը եւ կլինի հարցերը։ Ես այստեղ մի խնդիր եմ, մի րոպե ավարտեմ, պարոն Բեկերյան, մեկ րոպե ավարտենք։ Այստեղ միակ խնդիրը, որ ես չեմ հասկանելի եմ գրկնում, ինչու՞մն է խնդիրը հարցերին պատասխանելու։ Դե դրա համար եմ ասում, ես դա չեմ հասկան, որ ասում եք, էլի չեմ հասկան, որովհետև հարցերին պատասխանել եւ ուղեր ցանելը, դա չի հակասում մեկը մյուսին, ինչու՞ է խնդիրը։ Ասենք ես չեմ հասկան խնդիրը, ես ասում նորից ասեմ, որտեղ է խնդիրը հարցազրույցաբարների այսօրվա հանրային հեռուստանկերության։ Թողեք։ Հիմա ուրեմն երկու դետալ խնդրում եմ ճշգրտեք, մենք սրբազանի հետ խորհրդակցենք, ես պատասխանի դեմ։ Կլինի դետալ։ Առաջին տևողություն և երկրորդը այդտեղ ուղերձի ժամանակային հատվածի սահմանապակը թե չկա։ Ինչքան է տևել ուղերձը, պարոն Մեթերյան։ Կարա տևի մինչև 20 րոպե։ Հիմա դրա համար ինչքան կպատասխանեմ հարցերին։ Չէ, հիմա դուք եք առաջարկել, ասում եք մեր հարցազրույցը։ Ես քանի որ տեղյակ չեմ ուղերձից եւ դրա տևողությունից։ Հարցազրույցային ֆորմատ 30 րոպեից ավել։ Քանի որ ես չեմ տեղյակ չեմ ուղերձից եւ դրա երկարությունից, դրա համար եմ հարցում, ինչքան է տևել ուղերձը։ Ինչքան կարող են հարցերի պատասխանը։ Ահա, հարցազրույցային ձեր ֆորմատը միշտ տեղավորվել է, ճիշտ է։ Հետևաբար, քանի ժամ է ազը այդ հարցազրույցային ֆորմատը ասածը, դու քանի ժամանոց հարցազրույցային ֆորմատը տրամադրում, խնդրեմ, որտե դետալները հասկանանք։ Սոփազանի հետ խորհրդակցենք։ Խորհրդակցենք։ 1 րոպե գարուջ են, 25 րոպե։ Հիմա 25 րոպե, որտեղից ուրեմն ուղերձը կարա լինի միջի 20 րոպե։ Ես ձեզ ապերակ բան եմ խորհրդակցում։ Եկեք իսենք հավասար, տանք ուղերձին հնարավորություն եւ տանք նաեւ հարցերից։ Եվ երկրորդ խնդիրը, քանի որ դուք ձեր պերսոնալը պահել եք, ասեցիք քանի անգամ, ով է լինելու հարցազրույցավարը։ Պետրոս Ղազարյանը։ Իսկ Պետրոս Ղազարյանն արդեն սպասում է ուղիղ եթերում հանրային հեռուստաընկերության։ Ես քիչ առաջ տեղեկացրեցի, որ եթերում ենք մենք արդեն սպասում հարցերը։ Պաստորեն հետևում եմ։ Եկ մի հատ հարցնամ ու ես ասեմ խորհրդակցելու, հա։ Եվ հիմա նաեւ անուն ազգանը նշելով մարդու, դուք համարում եք, որ դուք արդյունքին միտված բանակցություն եք վարում։ Պարոն Մեքարյան, ուղղակի ձեր կարծիքը։ Շատ լավ, ես արձագանք եմ այս կերպ։ Բազմիցս շարժման ներկայացուցիչները, շարժման ղեկավարները եղել են Պետրոս Ղազարյանի հյուր վերջին մի քանի ամիսներին։ Եթե դա արդյունավետ չէ, կարծում եմ իրենք չպետք է լինեին հյուր, չէ՞։ Դուք պատասխանեցիք։ Տրամաբանությունն է։ Լավ, խորհրդակցում ենք սրբազանին։ Շատ լավ, ես էստեղ սպասում։ Բարբերաբար ճշտում եք, որ անդիմադիր այս կամ այն ոնց կաննեմ, որ հարմար դա։ Կամ առաջնորդը եղել է հանրային։ Մի րոպե հասկանամ, ոնց կաննեմ։ Լավ, ամեն դեպքում հանրային հեռուստաընկերությունը հանրության բյուջեից ծնվող հեռուստաընկերություն։ Եվ դրա այդտեղ տարօրինակ բան չկա, որ անդիմության այս կամ այն ներկայացուցիչը գալիս է եւ Ինչ կարիք կա ընդհանրապես մատնանշել, օրինակ Գարնիկ Դանիելյանն է եկել կամ չգիտեմ ով է եկել։ Կարծես թե երկրի խոսքի մի մասը լսեցիք, որովհետև ես դա ասացի, քան որ մեզ մեղադրում են, որ մենք չենք հրավիրում հյուր, որ հնարավորություն չենք տալիս խոսելու։ Ես դրա համար էի շեշտում, այսինքն մենք չենք հպարտանում դրանով, դա մեր գործառույթն է, որը իրականացնում ենք, եւ դա շեշտեցի, որպեսզի պարզ լինի, որ մենք չենք խուսափում հրավիրելուց։ Ավելին ձեզ ասեմ, վերջին մի քանի ամիսների ընթացքում առանց անուններ նշելու տասնյակ դեպքեր ունենք, որ չեն ընդունում մեր հրավերները եւ չեն գալիս։ Պարոն Մովսիսյան, դուք ինքներդ նշեցիք, որ հիմա հատուկ իրավիճակ է, դուք ինքներդ նշեցիք, որ հիմա ֆորս մաժորային իրավիճակում ենք ըստայության գտնվում։ Ինչն էր խնդիրը, որ եթե այսպես թե այնպես գծից դուրս իրավիճակ է, տալ եք ուղերձի հնարավորությունը, ուղերձը հնչեցներ եւ գնայինք տուն, դուք էլ մենք։ Ես հասկանում եմ, որ հիմա ուզում եք գնալ տուն, միգուցե շատերն են ուզում, բայց քանի որ մենք նման ֆորմատ չունենք, մենք փոխել ենք հարցազրույցի ֆորմատը եւ այդ հնարավորությունը տալիս ենք Ռուսիա ջան։ Ես չեմ հասկանում ինչն է խնդիրը հարցերին պատասխանելու։ Շնորհակալելու են ներսում մնան այդ հարցազրույցը, որ ընդհանա հատուկ ժողատայինները դիմակավորված ոստիկանները շնորհակալելու են ներսում մնան, թե կասեք մենք պայմանավորվեցինք ոստիկանները կարող են գնալ, որտեղ ի վերջո հանրային հեռուստաընկերությունը ծառայում է ժողովրդին, այստեղ դուք եք ընդունում մեկ, որ բացի քաղաքական ուժերի ներկայացուցիչներից եւ բացի Բաքրատ Սրբազանից նաեւ
ժողովուրդ կա։ Հիմա հանրային հեռուստաընկերությունը պաշտպանում է ժողովրդից։ Նախ տեղեկացնեմ, որ ես որպես հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն որևէ իրավունք չունեմ ուժայիններին որևէ բան հանձնարարելու։ Ներկներեք, ավարտեմ։ Հանրային հեռուստաընկերությունը օրենքով սահմանված կարևորության օբյեկտ է, որտեղ որ հսկողությունը ոստիկանությունն է իրականացնում և ոստիկանությունը ինքն է որոշում, թե ինչքան մարդ պետք է այստեղ ծառայություն իրականացնի, և այս դեպքում ես չեմ կարող որոշել դա, ոչ կարող եմ ասել ամեն ինչ նորմալ է, կարող եք հեռանալ, ոչ էլ կարող եմ իրենց հրավիրել այստեղ։ Ներողություն, ավարտեմ։ Կրկնում եմ, սա հատուկ կարևորության օբյեկտ է և իրենք են ծառայություն իրականացնում, ես այդտեղ ոչինչ չեմ կարող որոշել։ Հիմա այդ հարցը ինձ պետք է ուղղվի։ Ներողություն, ես քաղաքական հարց եմ։ Դուք լրագրող եք։ Կմոտենաք, որ լսեմ ինչ եք ասում, չեմ լսում։ Ես հարց եմ տալիս 2018-ին, որ քացով բացում եք դռները հանրային ռադիոյի, կարևոր ինքը տարածք չէր, և հիմա դարձավ 2024-ին հույշ կարևոր հանրային հեռուստաընկերությունը։ Հարց եմ տալիս, ռադիոն այն ժամանակ կարևոր չէր արդյոք ձեզ համար, դուք այն ժամանակ տենց գնում փփում եք, բացում եք, ջարդում եք։ Կներեք, դուք տեսել եք, որ ես ինչ-որ դուռ եմ բացել։ Ես չէ, դուք լուսաբանել եք։ Դուք չեք լուսաբանում, ի՞նչ տարբերություն։ Այս ժամանակ շարժման մասին եմ բանել, եմ դրա մասին ասում։ Շարժման։ Պետք է ներս, մի հատ լսեմ հեսա։ Դեպի կամերան կողմ։ 18-ին այդ մարդիկ ուրիշ հանապոխության գնացին։ Ինչ արեցի։ Ջարդեցին ռադիոյի ներսի դռներից մեկը։ Ռադիոն կարևոր չէ։ Կներեք, դեպի ես չեմ հասկանում, ես այդ հարցի հասցեատերն եմ արդյոք, ճիշտ է։ Դուք հասցեատերը չեք, դուք ներկայացրել եք այդ ժամանակ նաև այդ շարժում, այդ ինչ հանապոխությունը։ Կարծես թե դուք ինչ չեք ճանաչում, պարզապես ես շարժում չեմ ներկայացրել երբեք։ Ես եկեք ձեր ձեռակ։ Ըստայության նույնատիպ իրավիճակ է։ Կամերաները հիմա ասենք ոնց կանգնել արմատի ժամանակ։ Դեղություն, դուք այնուհանդերձ չեք կարծում այս իրավիճակը հիմա ձեր ղեկավարած կառույցի դիմաց ստեղծվել է նաև այն պատճառով, որ հանրային հեռուստաընկերությունները շատ ու շատ իրադարձություններ չի լուսաբանում ընդհանրապես կամ միակողմանի է լուսաբանում, օրինակ ներողություն, լուրերի բազմաթիվ թողարկումներում ընդհանրապես այս շարժման մասին խոսք չի եղել, դա ինչով է պայմանավորվում։ Մենք այս զրույցներություն ունեցել ենք նաև ազգային ժողովի ճեպազրույցների ընթացքում, ես խնդրել եմ փաստեր և հիմա էլ խնդրեմ։ Ներողություն, ես վստահ եմ, դուք լուրերի բոլոր թողարկումները չեք դիտում, որովհետև ես ինքս էլ չեմ կարողանում հասնել ժամը 1 լուրերը։ Ներողություն, ժամը ավարտեմ էլի պատասխանես, քանի որ ժամը 1 թողարկումները ես չեմ հասցնում դիտել, եթե դուք դիտում եք, միգուցե ես չեմ կարողանում դիտել, դրա համար գլխավոր թողարկումների մասին է, մենք գլխավոր թողարկումներում անդրադառնում ենք նաև այս շարժմանը, դա արդեն գնահատական է, կարող է վատ ենք անդրադառնում, կարող է լավ, փորձում ենք հնարավորինս անդրադառնալ լավ, շատ լավ, դա ձեր գնահատականն է, չէ, դրա համար եմ ասում, հարգանքով լսում եմ ձեր կարծիքը, դա ձեր կարծիքը։ Ներողություն, դուք որպես լրագրող, օրինակ երբ որ ռեպորտաժը արվում ՀՄԵԿ-ի և գլխավոր լուրերով թողարկվում է այդ Բագրատ Գալստանյանի և այն հայտնի Արթուր եղբայրների մասին, օրինակ երկրորդ կողմի տեսակետ չի ներառվում ռեպորտաժի մեջ, դա արդյոք բարեխիղճ լրագրություն է, անկախ նրանից, թե այս շարժումը ինչ նպատակներ ունի և ինչ է ուզում անել։ Անկեղծ ասած, հիմա չեմ կարող հիշել ամբողջ մանրամասները ռեպորտաժի, բայց կարող եմ ասել, որ քնչական մարմինների հաղորդագրության մասին էր այդ խոսքը գնում և լուսաբանվում էր պաշտոնական հաղորդագրությունը, առավել մանրամասն այս պահին չեմ հիշում, բայց Նարեկ ջան, դուք բազմաթիվ հարցումներ եք մեզ ուղղում, կարող եք այդ հարցումն անել, ավելի ուսումնասիրենք և պատասխանենք։ Դուք անդադ նշում եք, որ պատասխանեմ, հա, ուղերձների հարթակ չէ, բայց Նիկոլ Փաշինյանի նախագահի և կաթոլիկոսի ուղերձները հենց հանրայինով են հրապարակվում, ինչպես եք համարում։ Դրա մասին նախատեսված է, այսինքն քարքերով և օրենքներով նախատեսված են, և դա նախատեսված է հատուկ պաշտոններ զբաղեցնող անձանց համար, կարծում եմ դա միշտ է այդպես եղել։ Մոսիսյան, գալով Պետրոս Ղազարյան հարցազրուցավարին, արդյոք օբյեկտիվ հարցազրուցավար կարող է լինել Պետրոս Ղազարյանը, եթե նա Facebook-յան հարթակում բարբերաբար, ինչպես ասած, հայտարարություններ է անում շարժման վերաբերյալ, բայց բավականին իշխանական խարوشչության տեսանկյունից, օրինակ ասում է, գրպանային իրավապաշտպանները մեկ վարկյան
շարժման գրպանային իրավապաշտպանները կամ չգիտեմ կամ նշում է, որ Բագրատը այսինչ բանն ասեց, ասենք եկեղեցին տրանսպորտի փողը փակի, այսպիսի ստատուսներ, այսպես ասած, գրող, լրագրողը կարող է օբյեկտիվ հարցազրույց անցկացնել Բագրատ արքեպիսկոպոս Սարգսյանին։ Ես կարծում եմ, որ լրագրողը նաև իր կարծիքն է արտահայտում որոշակի դեպքերում, մենք ունենք մեր ներողություն, մենք ունենք էթիկայի սահմանափակումներ, և եթե լինի նման խնդիր, ապա կարող են դիմել էթիկայի դիտորդ մարմին, և այնտեղ քննի այս հարցը։ Իսկ պարոն Մովսիսյան, արդյոք էթիկապես Պետրոս Ղազարյանին որևէ կերպ նկատողություն տվել եք, երբ եթերում օրինակ իր գործընկեր այլ լրագրողների է անդրադառնում, մասնավորապես իմ մասին խոսելով, ասում է, չգիտեմ, այդ լրագրողը բերան է լվացել էր թե չէ, այսինքն ընդհանրապես էթիկայից դուրս այսպիսի բառապաշարով կոնկրետ իմ դեպքն եմ ես մատնանշում, նկատողություն դրա համար ստացել է թե չի ստացել։ Անկեղծ ասած, ձեր անունը տրվել է։ Անունը չի տվել, բայց բոլորը հասկանում են, չէ՞, ու մասին է։ Հարցին պատասխանեմ, եթե անունը չի տրվել, ես չեմ կարող իդենտիֆիկացնել, թե ում մասին է խոսքը։ Ներողություն ավարտեմ, պատասխանեմ բոլորին։ Ես Պետրոս Ղազարյանի անունը կարող եմ չտալ ու իր հետ անմիջապես նույնականացող այնպիսի տվյալներով, վիրավորական բարերով դիմեմ եթերում, դա ընդունելի կլինի, պարոն Մովսիսյան։ Եկեք չբանավիճենք, ես ասացի, որ քանի որ անուն չի տրվել, եթե կա խնդիր, կարող եք դիմել էթիկայի դիտորդ մարմին, կարող եք դիմել դատարան, բոլոր հնարավորությունները կան, չէ՞։ Ես չեմ լսում հիմա եթերի մասին։ Միշտ կարող ենք դիմել։ Դուք մեջբերում եք, ես տեղյակ չեմ։ Հա,